Ալիք մեդիայի տաղավարում հյուրընկալել եմ Արգամ Այվազյանին, Հայագետ հնագիտության և ազգագրության ինստիտուտից և Հայաստանի մշակույթի վաստակավոր գործիչ, բարձրաստիճան պարոն Այվազյան։ Բարև ձեզ։ Ձեզ Հայաստանում ավելի շատ ճանաչում են որպես Նախիջևանի մասնագետ, շատ գրքեր եք գրել, բազմաթիվ գրքեր, ուսումնասիրություններ, վերջին անգամ երբ եք եղել Նախիջևանում։ Վերջին անգամ 87 թվականի հոկտեմբեր ամսին, այն ժամանակ ես աշխատում էի հուշարձանների պահպանության գլխավոր վարչությունում, և իմ բաժնի աշխատակիցները, հիմնականում կանայքային, շատ խնդրեցին, որպեսզի մեկնենք Նախիջևան։ Այդ ժամանակ մեր վարչապետը Ալեքսանդր Կիրակոսյանն էր, բարձր հասկանում եք, արդեն Արցախյան մեզ շարժման շոշափները կային, շատ վտանգավոր էր, չէր համաձայնվում, բայց մի կերպ համաձայնվեցինք մեր վարչության առավ մեքենայով, 5-6 հոգով, Մեղրի համար մեկնելու, են ճանապարհը, եթե հիշում եք, շատ լավ, Նախիջևանով էր Մեղրի գնում, փաստաթղթերը անցագրեր բաներ կարգավորեցին և մեկնեցին։ Ճանապարհին իհարկե մենք մտանք Նախիջևան քաղաքը, նայեցինք այդ հուշարձանները, Աբրակունիսի վանք, և երեկոյան արդեն ժամը 7-ի մոտերին ծխնայում էինք, և պատահաբար այդ ծխնայում հանդիպեցին վաղի մի ծանոթներից մեկը, Երևանի կինո Մոսկվայի բուֆետաբաններ Մարտինը, որը պատահաբար ծխնայում էր, և ինչպես ասում եմ, մեզ բռնեց, էլ բաց չթողեց։ Մեծ հյուրասիրություն կազմակերպեցին, ծխնեցին, հավաքվեցին, խորովաց և այլն։ Մի խոսքով մենք ժամը, այսպես ասած, 3-ին գիշերը դուրս ենք եկել ծխնայից և լուսադեմին արդեն 6-ի մոտերին նոր Մեղրի ենք հասել։ Մեղրից մի քանի օր մնալուց հետո վերադարձեն, նպատակ ունենք Ագուլիս և Ջուղամատնել, և Ագուլիս մտանք Թեչենց, մեքենան կանգնեց, ինչպես միշտ էր լինում, անմիջապես երեխաներ, տղամարդիկ հավաքվեցին։ Եվ ադրբեջաներին արդեն մեկ մյուսին ասում էր, գնացեք բենզին բերեք և այլ և այլ, մեքենան վառենք և այլն, մենք էլ նպատակ ունեինք կոնե աղջիկներին և աշխատակիցներին ցույց տալ Ագուլիսի հրաշալիքները, վանքեր և եկեղեցիներ և այլն։ Եվ ստիպված ես շատ խիստոնով իմ աշխատակիցներին ասեցի, անմիջապես նստեք մեքենա, վերադառնում ենք։ Նրանք չհասկացան, թե ինչի մասին է խոսքը, իհարկե, չէ, ինչպես եկել, հասել ենք այստեղ Ագուլիս չտեսնենք։ Վերջին խիստ տոնից հետո, հորդորանքից հետո մենք նստեցինք մեքենան և անմիջապես մեր հետևից քարեր շպրտելով, մեկ ուրիշ մեքենա մեզ հետևելով, մինչև մենք Ագուլիսից դուրս եկանք Մեղրի Նախիջևան ճանապարհը, եկանք Ջուղայում իմ վաղեմի ծանոթներից մեկը կար, Մարիամ տատիկը հիմա մահացել է, տեղափոխվեցին Վայքի գյուղերից մեկում էին, իրականը մենք հասկերուտ պատրաստեցինք, մեր հետ ամեն ինչ կար, նպատակ ունեին Ջուղայի գերեզմանատուն մտնել, ցավոք սրտի պետք է ասեմ, ես ինչ չեմ ներում մինչև հիմա, եղանակը ամպեց և փաստորեն լուսանկարելու համար հարմար չէր նաև սլայդներով, սև սպիտակ, նպատակ սլայդներ, որտեղ մի 200-ի չափ խաչքարեր, որոնք մի 2 տարի առաջ լուսանկարել է և տեղում ինձ ձերբակալեցին, այդ ժապավայինները բանավերցրեցին տեղի ԿԳԲ-ի կողմից, նպատակ ունեցած 200-ի չափ մնացածը լուսանկարել, և շատ եմ ափսոսում, որ թեկուզ այդ անպայման ժամանակ հնարավոր էր ինչ-որ լուսանկարել, թեկուզ փրկել որոշ բաներ։ Դրանք այն խաչքարներ են, որ հետագայում ջարդվեցին 2006-ին։ Այո, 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 2000 չափերի շատ են, կանդրադառնա ենք դրան։ Այո։ Չէ, 2006-ին նկատել եմ։ Հա, 2006-ին արդեն լերեմ ավերել էին։ Այո։ Եվ մտածեցի, որ հաջորդ այցելության ժամանակ Գառնանը կգամ 88-ին և այդպես էլ ստացվեց, չեղավ։ Սա իմ վերջի այցելություններ Նախիջևան։ Այն ժամանակ Նախիջևանում մենք ինչքան հայ բնակչություն ունեինք մոտավորապես։ Այն ժամանակ արդեն շարժումը։ Հա, շարժման արդեն սկզբին մոտավորապես 3000-ի սահմաններին եւ ոչ ավել։ Փաստորեն խորհրդային շրջանում սկսել էր արդեն Նախիջևանի հայաթափությունը, ճիշտ եմ հասկանում։ Այո, ճիշտ է, բայց մինչ այդ պետք է ասեմ, որ արդեն նախանշանները կային դրանից առաջ,
որովհետև այս իսլամիստական պանթուրքական ծրագիրը որ գոյություն ուներ Թուրքիա, Նախիջևան, Զանգեզուր եւ Բաքու։ Ուրեմն թիվ առաջի խոչընդոտը հանդեսանում էր Փաստորեն Նախիջևանը։ 1905 թվականի թաթարական բախումները որտեղ ունեցան Արևելյան Հայաստանում, Նախիջևանում, Շուշիում, Բաքում եւ այլն, պետք է ասել ամենա սոսկալին եղել է Նախիջևանը։ Եվ պետք է այդ ընդհարումների վերաբերյալ Նախիջևանը հայությունը, Նախիջևանը այն ժամանակ գնում է Երևանի նահանգի կազմում, Նախիջևանի հայությունը միակն է եղել, որ փաստորեն դատի է տվել թուրքական տեղական իշխանություններին, նույնիսկ Երևանի նահանգապետին այդ իրադարձությունների արդիվ։ Ցավոք սրտի, ինչպես միշտ կատարվում է, այդ ժամանակ էլ ձերբակալեցին մոտ 20-ի չափ տեղացի ադրբեջանցիներին եւ այլն, դատավարություն տեղ ունեցավ եւ նրանք ազատ արձակվեցին, նույնիսկ հայ դատապաշտպանները, որոնք պաշտպանում էին Նախիջևանի հայության այս բողոքը, բողոքարկողներին համոզում էին, որպեսզի հետ կանգներ ես դատական այդ պրոցեսներին։ Այդ ժամանակ արդեն այդ կոտորածներից հետո Նախիջևան հայության զգալի մասը արդեն տեղահանվեց 19 թվականին կոտորած եղավ 19 թվականի այո ջարդերի 18-19 թվականի եւ այլն խորհրդանիշ հայության տարիներ եւ որ ասենք խորհրդայնացվեց Ադրբեջանը, Հայաստանը, Նախիջևանը մոտավորապես 26-30 հազարի չափ Նախիջևանի հայեր ապաստանել են Վրաստանում եւ դիմեցին Հայաստանի իշխանություններին, Մոսկվայի իշխանություններին, որպեսզի թույլատրեն իրենց գերադառնան իրենց հայրենիքը։ Եվ այդպես Ադրբեջանը չթույլատրեց տարբեր պաշարապանություններով Հայաստանի իշխանությունները, պետք է ասել, շատ լոյալ վերաբերում ցուցաբերեցին եւ տեղահանված Նախիջևան հայությունը չկարողացավ վերադառնալ։ Այսպես սկսեց աշնանաբար պակասել Նախիջևան հայության թվականակը։ Այնուհետև 1941-45 թվականի պատերազմից հետո կարելի ասել երրորդ ալիքներ, որ սկսվեց Նախիջևանի հայության արտագաղթը դեպի Հայաստան։ Արդեն 60-ական թվականներին պետք է ասել այդ խնդիրը լուծված էր, դպրոցների զգալի մասը փակվեցին, բնակավայրերում հիմնականում մնում են մեծահասակները, ժամանակի խնդիր էր, եւ արդեն Արցախյան շարժման սկզբում, ինչպես ասացի, մոտավորապես 3000-ի չափ նախիջևան։ Մեկ գյուղեր չէ մնացել, կարծեմ Զնաբերդ գյուղն էր մնացել։ Չէ, մենակ չէ, մենակ Զնաբերդ չէ։ Զնաբերդը համատարար ավելի մեծ քանակով էր, այդտեղ կային ցեղնային կան որոշ հատվածներ, տանակերտում կար որոշ։ Նրանք որտեղ են հաստատվել, այդ վերջի 3000 հայերը որտեղ հաստատվել։ Նրանք արդեն Հայաստանի տարածքում էր սփռված, մի մասը Ռուսաստան մեկնեց, հիմա մի մասը Վայոց ձորի Գողթանի գյուղում, Գողթանիկում են տեղավորվել, Երևանում եւ այլուր այդպես։ Բարի։ Մասիսի տարածաշրջանում եւ այլ։ Պարոն Այվազյան, Նախիջևանում ինչ ունենք այսօր, ինչ է մնացել, ինչ որ հուշարձաններ մնացել է, կարողանում եք հետևել ուսումնասիրել, թե ամբողջությամբ ինչպես Ջուղայի խաչքարի ուղակի հողին է հավասարեցվել։ Նախիջևանի տարածքում պետք է ասել, այսօր ոչ մի հայկական քրիստոնական հետ գոյություն չունի։ Լրիվ բոլոր վանքերը, եկեղեցիները, գերեզմանատները հողին են հավասարացվել, ոչ թե այսպես ասած ավերել են ավերակույտերը տեղում են, այլ ոչ, պետականորեն, պետական վանդալիզմով ուրեմն խմբեր էին ստեղծել, տրամադրել էին պայթուցիկ նյութեր, մեխանիզմ, մեքենաներ, վանքերը պայթեցնելուց հետո լրիվ հետքերը վերացրել են, եւ այսօր փաստորեն պետք է ասել, որ մի շարք հայկական վանքերի տեղերում կառուցվել են մզկիթներ, արդեն 4-5 տարի է մզկիթներ, օրինակ Կագուլիսի Սուրբ Թոմա վանքին, Աբրակունիսի Սուրբ Քրիստափոր վանքի տեղում արդեն վաղուց գործում են մզկիթներ, այլ չեմ խոսում Ջուղայի քաղաքային գերեզմանատունը, որը որտեղ 3000-ից ավել խաչքար գոյություն ուներ, նաև մնացած մյուս եկեղեցիների շուրջ եղած խաչքարերը, դա միասի մոտավորապես 4.5 հազար խաչքարեր ավերվեց 2000
2005 թվականներին, պետք է ասել, որ այդ վանդալիզմը Ջուղայի Փաստորեն Նախիջևան հայկական մշակույթի ժառանգության վերացման վերջին փուլն էր Ջուղայի խաչքարերի ավերումը։ Իցավ սրտի պետք է ասեմ, որ այդ տարիներին Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, ես բազմիցս նրա մասին գրել, խոսել եմ, փաստորեն պապանձվել էր բարձրագույն իմաստով եւ ոչ մի անգամ այդ խնդիրը Մինսկի խմբի արչեվ չբարձրացրեց կամ Ադրբեջանի հետ այդ բանակցությունների ընթացքում ոչինչ մեջտեղ չբերեց, լռեց, ոչ մի խոսք չասեց։ Հիմա մենք պետք է խոսենք այդ մասին, այո, այդ մակարդակով։ Իհարկե, պետք է խոսվեր, պետք է մեր տարբեր միջնորդ պետություններին, ասենք Ռուսաստանի, Իրանի Հանրապետության, որպեսզի կանխեն այդ վանդալիզմը։ Ասել թե որ գիտեք ինչ 98-2005 թվականներին եւ մեր քդի առաջ Հայաստանից սրտում գտնվող Նախիջևան տարածքում հուշարձանները ավերում էին, Հայաստանի Հանրապետության պատկան մարմինները, ազգային անվտանգության պետական ծառայությունները անտեղի եղին, չգիտեն։ Դա բացարձակապես ճիշտ չէ, ես վստահ եմ, գրել եմ եւ ասում շեշտել, որ վստահ եմ, որ ժամանակին զեկուցագրեր ներկայացվել են Հայաստանի պետական կառույցներին եւ այդպես մնացել են անհետևանք։ Իցավ սրտի այս բոլոր բաները բերեցին, հանգեցրեցին այն եզրային բանին, որ այսօր Ադրբեջանը եւ Արցախի տարածքի որոշ հատվածը, որոնք գտնվում է Ադրբեջանի վերահսկողության ներքո, բացի բաց ավերում է հայկական առայժմը, փոքր գերեզմանատներ, եկեղեցիներ եւ այլ եւ այլ։ Աստված մի առասցե, եթե եւս մի քանի տարի այդպես շարունակվի, մոտավորապես 1500-ի չափ, եթե չեմ սխալվում, հուշարձաններ մեծ ու փոքր գտնվում են Ադրբեջանի վերահսկողության տակ, նրանք կամ կաղավաղվեն իրենց տեսքով եկեղեցիները, ինչպես գիտեք, անվանում են դրանք աղբանական եւ այլն, գերեզմանատներ, խաչքարեր, քանդակներ, հիմնահատակ կործանենք վերացնել։ Պարոն Այվազյան, մենք Նախիջևանը կործրեցինք 1919 թվականին, թեև հայկական պատմագրությունը միշտ նշում է 1921 թվականը, երբ տեղի ունեցավ ռուս-թուրքական գործարքը, բայց ուզում եմ հիշենք, որ 19 թվականին այն ժամանակ բրիտանացիները, որոնք տեր ու տնորեն են այս տարածաշրջանում, ուղղակի զենքի ուժով միացրեցին Նախիջևանը մեզ, այն ժամանակ դրոն Վարշամյանը նշանակվեց որպես նահանգապետ, Խատիսյանը մեկնեց, բայց մենք երկու ամիս կարողացանք միայն պահել։ Մենք ինչու՞ չկարողացանք Նախիջևանը պահել։ Ցավոք սրտի պետք է ասել, ի սկզբանե պետք է ասել այդ տարածքի նկատմամբ առաջի հանրապետության իշխանությունները գուցե եւ ճիշտ քաղաքականություն չվարեցին բրիտանացիների հետ, կամ նույնիսկ պետք է ասեմ հետեւյալ փաստը, ես իմ աշխատություններից մեկում դա հստակ նշել եմ, Գարեգին Նժդեհին նույնիսկ նշանակեց Նախիջևանի գավառապետ, որը չգնաց։ Մինչև այսօր մեր պատմագիտությունը այս հարցի պատասխանը չի տվել, ինչու չգնաց, այո։ Գուցե եւ որ Գարեգին Նժդեհը գնար, կարողանար կազմակերպել այլ ընթացք, կարող էր ունենալ, դրա փոխարեն մեկնել Զանգեզուր։ Պետք է ասեմ, որ Զանգեզուրը, որ մնաց Հայաստանի կազմում, ի շնորհիվ Գարեգին Նժդեհի գործողությունների, ինչ այդ պետք է նաև նշենք Անդրանիկի շնորհքը, չէ՞։ Այո, այո, դա պետք է ասել Նախիջևանահայության շնորհիվ է, որովհետև թուրքական բանակի կամ տեղական, այսպես ասած, Նախիջևան ադրբեջանցիների պայքարի թիվ առաջի հարվածը ստացել է Նախիջևանահայությունը, պայքարել է Նախիջևանի զինվորական, այսպես ասած, ուժերը։ Ինչու Ադրբեջանը 2000, կարող է պրիմիտիվ հարց եմ տալիս, բայց միշտ ինձ հետաքրքրել, ինչու այդքան խաչքարեր ուղղակի բնաջնջես, ինչից էր վախենում, ասեմ ձեզ, այս հարցը ես քննարկել եմ եւ հրատարակել եմ չհրապարակված հարցազրույց գրքույկում, սա քաղաքական նշանակություն ունեցավ։ Եթե հիշում եք, Լևոն Տեր-Պետրոսյանի դիրքորոշումը Արցախյան խնդրի ժամանակ փուլային էր, սակայն Արցախյան, այդպես ասած, ներկայացուցիչները, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ այլոք, գտնում էին, որ այդ հարցը պետք է լուծել փաթեթային կարգով, միանգամից։
Եվ այդ տարաձայնությունների շնորհիվ նաև, եթե ոչ թիվ առաջի այդ տարաձայնության շնորհիվ, Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարվեց, հրաժարական տվեց, և եկավ Ռոբերտ Քոչարյանը, որպեսզի Արցախյան խնդրի լուծումը ավելի, այսպես կարգավորելու, ավելի դրական լուծելու համար, նրանք Ռոբերտ Քոչարյանի իշխանությունը կամ անձամբ ինքը սկսեցին, որ Նախիջևանյան խնդիրը ավելի ակտիվացնել, մեջտեղ բերել, որպեսզի ասենք, տեսեք, նաև Նախիջևանի հայությունը այս խնդիրն է առաջ քաշում, մենք դրան դերևս չենք անդրադառնում, գոնե եկեք Արցախյան խնդիրը լուծենք։ Սա գավառական պարզ մտածողություն էր, դրա համար արդեն Երևանում գոյություն ուներ մի քանի տարի դրանից առաջ Նախիջևանի հայնակցական միությունը։ Սկսեցին, որպեսզի ակտիվացնեն հայնակցական միության միջոցով այս խնդիրները, հասկանալի է, որ Նախիջևան հայությունն այս խնդիրներ առաջ քաշում, և ներդրեցին Նախիջևանի հայնակցական միությունում ուխտ կազմակերպության, այսպես ասած, ղեկավար, այն ժամանակ, չգիտեմ, կուսակցություն էր, ինչ էր, Ռաֆիկ Համբարձումյանը։ Եվ շաբաթը մեկ, շաբաթը երկու անգամ Նախիջևան հայնակցական միությունը փաստորեն բազմաթիվ հորդորանքներ, նամակներ, պաշտոնական հղումներ Ադրբեջանի Մեջլիսին, Նախիջևանի Մեջլիսին, Մոսկվա, Հայաստանի Հանրապետությանը, Նախիջևանի խնդիրը… Դա սխալ էր։ Այո, սխալ էր, այո, սխալ էր, որովհետև այդ խնդիրը վերաբերյալ ես անձամբ Նախիջևանի հայնակցական միության կողմից պաշտոնական ընդունելություն եմ խնդրել Արտաքին գործերի նախարար Ռոսկայանից, և ընդունելությունը եղել է, ես և հայնակցական միության այն ժամանակվա նախագահի տեղակալներից, անդամներից մեկ Անուշ Ավան Զաքարյանը, գիտությունների դոկտոր, եթե չեմ սխալում, ևս Խաչիկ Ստամբոլցյանը։ Եվ ես կոնկրետ հարց եմ առաջ քաշել, եթե մենք ակտիվացնում ենք Նախիջևանի այս խնդիրը, դա պետությունը տեր է կանգնելու, շարնակելու է, թե ոչ։ Ոչ մի պատասխան չենք ստացել, հասկանալի է։ Վերջում այդ դեպքում ասել եմ, եթե պետությունը այս խնդիրը չի շարնակելու, տեր չի կանգնելու այս խնդիրի լուծման կամ արձարծմանը, ավելի լավ է այս հանդը չբարձրացնենք այսպիսի մակարդակով։ Այսինքն կարծում եք, եթե մենք լռեինք, այդ խաչքարերը կարող էին փրկված լինել այսօր։ Այո, խաչքարերը ոչ միայն խաչքարերը, դա ես նաև առիթ է ունեցել ադրբեջանցի գիտնականներից մեկի հետ, ես զրուցել եմ տարիներ առաջ, և հստակ բացատրել է, որտեղ այդ հորդորները, որոնք այդ նամակները, օրինակ Նախիջևանի Մեջլիսին գրում էին հայնակցական միությունը, թե մենք ուզում ենք անպայման գալ մեր ուխտավայրերը, եկեղեցիները, և այլևայլ, դուք մեզ պետք է թույլ տաք, դա մեր մշակույթն է, և այլևայլ։ Եթե ինչ պատերազմի ընթացքում նրանք ոչ մի հայկական հուշարձանի ձեռք չթվեցին։ 91-94 թվականներին Նախիջևանում հայկական պատմական որևէ մշակույթ չի քանդվել։ Ոչ մի բան չի ավերվել, դա 98 թվականից սկսած։ Եվ դա կապում եք հենց… Կապում ենք հենց այս հարցի, Նախիջևանյան հարցի թեժացմանը, որովհետև պարզ և հստակ Ադրբեջանը մտածում էր, Արցախյան հարցը Հայաստանը լուծեց, և հիմա այս հորդորները, այս նամակները, այս բանը, որ շաբաթը մեկ, երկու անգամ, ամիսը 5-10 անգամ հրապարակվում են ոչ թե Հայաստանում միայն, արտասահմանյան մամուլով, և այլ, և այլն, դա երևի նպատակ ունեն, Ռուսաստանը նպատակ ունի օգնել Հայաստանին Նախիջևանյան խնդիրը լուծելու համար։ Ավելի լավ է, մենք գոնե կարող ենք այս հուշարձանները ավիրել, եթե բան է, Նախիջևանին գրավեն, տեր կրենենք, այդ մշակույթը գոնե չեն տեսնի, և այլ։ Բայց այստեղ մենք չարաշարժ սխալվեցինք, նույնիսկ հիշում եմ այդ տարիներին գիտությունների ազգային ակադեմիայում Նախիջևանի հայնակցական միությունը կազմակերպեց Հայաստանի մտավորականների հավաք մեծ դահլիճում, և այդտեղ ելույթ ունեցավ նաև Զորի Բալայանը, որտեղ բաց էի բաց մինչ այդ նույն օրը նաև մամուլում ազգը, չգիտեմ, Գոլոս Արմենիա, այս թերթերը իմիջիայլոց չմոռանամ խոսքս, ասեմ, որ Զորի Բալայանը միակ, այսպես ասած, անձնավորությունն է, որ Հայաստանում, եթե մի հոդված էր գրում, Հայաստանի թերթերը նույն օրը, բոլորը տպագրում են,
Կարծեք թե Կենտկոմի առաջի քարտուղարների ելույթներն են կամ պլենումներն են։ Ելույթ այդ օրը տպագրվեց այդ հոդվածը եւ ելույթ ունեցավ։ Ես ելույթ ունեմ, որտեղ նշում էր թե իբր Նախիջևանի տարածքում հուշարձանները արդեն ավերվել են։ Պատկերացնում եք։ Դեռ չէին ավերվել։ Ոչ, մի դեռ չէին ավերվել։ Այդտեղ որոշում ընդունվեց ՅՈՒՆԵՍԿՕ-ին դիմելու, դա ես ելույթ ունեցա, որ ասեցի Զորի Բալայանի այս մեջբերումը, այս փաստարկումները ճիշտ չեն։ Ավերվել են ընդամենը 4-5 եկեղեցիներ, որոնց անունները ես մեջբերեցի, անպայման հերքում պետք է տալ, որոշում ընդունեցին, որ հերքում պետք է տան եւ այդպես էլ մամուլին չտրամադրեցին։ Սա բերեց Ադրբեջանին այն եզրակացությունը, որ այդ հուշարձանները կարող են ավերել։ Եվ ավերեցին Հայաստանը լրել այն, ինչպես ասացի, պետականորեն գրեթե ոչինչ չարեց, բայց ես հիշում եմ, որ առումը բարձրացավ բավականին։ Դիմեցին ՅՈՒՆԵՍԿՕ-ին, եթե չեմ սխալվում։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն, այո, հայնակցական միությունը ունի ճարտարապետների միություն, ունի նրանք հասարակական կազմակերպություններ են։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն այդպիսի խնդիրներով հասարակական կազմակերպությունները չի զբաղվում, եթե պետությունը ինքը չի դիմում։ Վարդան Ոսկանյանը մի քանի միջազգային կազմակերպություններում ելույթներ ունեցել, բայց մենք ներկայացնում ենք ինչ մի 2-3 էջից բաղկացած մի այսպես ասած բողոք, չգիտեմ ինչ, մի քանի լուսանկարներ, ու դրանով վերջ։ Անցնում էր 2 տարի, կոնկրետ ջուղայի վերաբերյալ 2002-ին այդ աղմուկը բարձրացավ, այդ մենք դիմեցինք, դադարեցրեցին, 2 տարի հետո նորից նրանք սկսեցին, նորից այդ աղմուկը այսպես բարձրացրեցինք, նորից մինչև 2005-ին զինվորների միջոցով հիմնահատակ ավերեցին։ Պարոն Այվազյան, ինչու մենք պարտվեցինք այս պատերազմում Արցախան։ Այս պատերազմում մենք պետք է պարտվեինք։ Ինչու։ Որովհետև։ Իսկ ինչու ենք հաղթել առաջինում։ Առաջինում գիտեք ինչ։ Առաջինում հաղթել ենք, որովհետև Թուրքիայի մասնակցությունը չկար, միան Ադրբեջանն էր։ Սա մենք։ Երկրորդը, մենք այդ հաղթանակից հետո պետք է ասել մի քիչ ավելի շատ, այսպես ասած, այդ հաղթանակը թմկարեցինք։ Եվ այլ, եվ այլ, շատ լավ, միջազգային կազմակերպությունները, միջազգային հանրությունը ասում է, շատ լավ, դուք հաղթել եք պատերազմը, այդ տարածքները Արցախի տարածքից ավելի տարածք 7 շրջաններ դուք ազատագրել եք, իսկ ինչու չեք բնակեցնում, չեք գնում, տեր կանգնում։ Բերձորից բացի այդ 6 շրջանները դատարկ, ավերակ մնում են։ Ես առիթներ եմ ունեցել պաշտպանության նախարարության դասախոսական կազմի շրջանակներում, Արցախի զորամասերում դասախոսություններ կարդալ եւ տեսել եմ իմ աչքով։ Եթե Ռոբերտ Քոչարյանը իր պաշտոնավարության ավարտի ժամանակ, հիշում եմ, այդպես մի հարցազրույցում ասես թե քմծեցաղը տալով, թե այդ շրջանները, որոնք մենք ազատագրել ենք, ոչ թե հիմնականում Ղարաբաղի պաշտպանության համար է։ Վազգեն Սարգսյանը իր խոսքերից մեկում ասել էր, դա մենք այդ շրջանատարածները ազատագրում ենք, որ հետագայում բանակցությունների համար, չգիտեմ, բան ունենանք։ Հիշում ենք, որ այդ հետագայում սկզբնական շրջանում բանակցությունների ընթացքում Արցախի կարգավիճակը եւ այլն, հետագայում եկավ մի այսպիսի շրջան փոխզիջման, փոխզիջման, ես մի անգամ գրել եմ, որ այդ փոխզիջումը հրապարակված է իմ հոդվածներ մեկում, այդ փոխզիջումը բերելու է զիջման, ինչպես որ եղավ։ Բացի այդ, ես վերջերս մամուլում հրապարակվեց մի տեղեկատվություն, որ պատերազմի ժամանակ, նույնիսկ նրանից քիչ առաջ, պատերազմի ժամանակ Արցախին, Արցախից եւ Հայաստանից փաստորեն 2000-ի չափ քրեական գործեր են հարուցվել դավաճանական կամ չգիտեմ զենքի բանի վերաբերյալ։ Սա ահռելի մեծ ամոթ է, շատ մեծ ամոթ է։ Պատկերացրեք, կան համացանցում բազմաթիվ տեղեկատվություններ, թե ինչպես այս գեներալը կամ այս փոխգնդապետը զինվորականներ եւ այլն դրանց, այսպես ասեմ, մեղքով կամ ցուցումներով թողել են այս բնակավայրը, զենքի պահեսները եւ այլն եւ այլն։ Սա մի մեծ ամոթ է, այսօր այս վերջի մի 3-4 տարվա մեջ գրեթե հայ ժողովուրդը պետք է ասեմ բարոյականության աստիճանը ցավալիորեն իջել է, մեկը մյուսին է կմորթեմ, քերթեմ, դավաճան, ժեղ եւ այլ հազար մի տեսակ, այսպես ասած,
անվայել անպատիվ իրար հայը հային, նույնիսկ պետք է ասեմ թուրքը այդպիսի բաներ չի ասում, ինչ որ մենք մեկս մյուսին այս նոր նշանությունը ընտրությունների պատճառով կամ նոր նշանության եկած դրվագներից ելնելու, սա մեծ ամոթ է մեզ ողջ հայության համար։ Եվ մենք իմիջանալուց ասեմ, շատ եւ շատ մեր երազած Հայաստանը ունենալու համար կամ մեր ձախորդությունների համար մենք մշտապես միավորներ ենք փնտրում։ Դրսի ուժերը կատարեցին, Թուրքիան արեց, Ադրբեջանն արեց, Եվրոպան արեց եւ այլ եւ այլ։ Մենք մեր մեղքը չենք ուզում ընդունել, տեսնել եւ այդպես էլ ցավոք սրտի ես ենթադրում եմ, Աստված որ իմ ենթադրում ճիշտ չլինի, եթե մենք ներսից չենք կարող մակրվել, մեր մեջ չենք կարող այդ կողոպտիչներին, նախագաներ, վարչապետներ, նախարարներ, գյուղապետներ, քաղաքապետներ, այս 30 տարվա մեջ գրեթե որ նայում ես, 90%-ը կողոպտիչներ են, պետք է օգտագործեն թուրքական բառը, թալանչիներ են, երկրի, ազգի, ազգային հարստությունների այսպիսի կողոպուտ, այսպիսի բան այս մեր աչքի առաջ, որոնք նույն դատու դատաստանի չեն ենթարկում, նույնիսկ որ դատու դատաստանի են ուզում ենթարկում, առանցին խմբեր մենք ցույցեր ենք կազմակերպում, ի պաշտպանություն սրան, ստորագրություններ, հավաքներ եւ այլն եւ այլն։ Այսպես պետություն ստեղծել, պահել, պահպանել չի լինի։ Հայ ժողովուրդը աշխարհի այն եզակի ժողովուրդներից մեկն է, որ մի քանի անգամ կարողացել է իր պետությունը կորցնելուց հետո վերականգնել։ Մեր ցավն այն է, որ մենք ինչ որ ձեռք ենք բերում, չենք կարող դա պահել, պահպանել։ Ես այստեղ մի գրառում շատ բաներ ունի, բայց չեմ կարող ժամանակը ցավոք չէ, բայց Ռաֆու խոսքերից մեկը այստեղ պետք է բերեմ։ Եվ ով կարող է օգնել մի ժողովրդի, որ ինքն իր ձեռքով է սրում թշնամու սուրը, մեր դավաճանություններով, մեր ապակողմնորոշումներով, այո, թշնամուն մենք առիթ ենք տալիս, որպեսզի այսպես ասած այսպիսի իրավիճակները ստեղծեն։ Շնորհակալ եմ, որ եկաք Ալիք Մեդիայի տաղավար։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի Հայագետ Նախիջևանի հարցերով բազմաթիվ գրքերի հոդվածների գիտական հեղինակ Արգամ Այվազյանի հետ։ Շարունակեք հետևել Ալիք Մեդիային։